Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում քննարկում հաղորդաշարն է Նոյան Տապանի եւ զրուցելու ենք Հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ, ողջունում եմ պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ Տիգրան։ Ես լրահոսից առանձնացրել եմ այս շաբաթվա երկու իրադարձություն եւ կուզենայի դրանցով բացել մեր խոսակցությունը։ Ես նկատի ունեմ ուրեմն այդ Սահմանային անցումի վրա ստամպից Արարատի սիմվոլը հանելու մասին կառավարության որոշումը, որը եղավ չզեկուցվող հարցերի մեջ, եւ ինչպես նաեւ ուրեմն Նիկոլ Փաշինյանի ուրեմն հանդիպումը այդ ցանկապատ ներկայացման ժամանակ հանդիսատեսի եւ թատրոնի անձնակազմի հետ, որտեղ Նիկոլ Փաշինյանը ինձ թվում է սկսեց պրակտիկայում իր իդեոլոգիան կիրառել նաև արդեն արվեստի գործիչների կամ այդ բնագավառերի վրա, որովհետև մինչև հիմա երկատում կա որոշակի Նիկոլ Փաշինյանը եւ իր կուսակիցները մի բան են ասում, հայ գրականությունը, հայ թատրոնը, հայ, ես գիտեմ, հերոստատեսությունը, ոչ հանրային եւ այլն, որովին այլ ձևով են նայում այդ իրադարձություններին։ Հիմա պարզ է, որ սա ընդհանրապես մակերեսն է խորքային իրադարձությունների, որ կայանում է, եւ ես կուզենայի այսօր մենք քննարկենք ինչու է դա տեղի ունենում, նախ ինչ է տեղի ունենում, ինչու է դա տեղի ունենում եւ հայ հասարակությունը ինչպես պիտի վերաբերվի այդ ամբողջ։ Հայ հասարակությունը կանգնած է փաստի առաջ, որ 21 թվականին վերընտրված Նիկոլ Փաշինյանը ըստ էության 22 թվականից ի վեր հրապարակային բացահայտ իրականացնում է արտաքին քաղաքականություն, որի գլխավոր դրույթներն են։ Ինքը ամբողջությամբ ընդունում է Ադրբեջանի բոլոր նախապայմանները խաղաղության հասնելու համար, եւ հիմա երկրորդ փուլը Թուրքիայի հետ հարաբերություններում բնականոնաբար փոխկապակցված է դա առաջինի հետ, ինքը ընդունում է Թուրքիայի բոլոր նախապայմանները բնականոն հարաբերություններ Թուրքիայի հետ հաստատելու համար։ Այսինքն ի տարբերություն Հայաստանի բոլոր նախորդ կառավարությունների 21 թվականին ընտրվել է կառավարություն իշխող ուժ, որը որ այդպիսի ծրագիր չի մատուցել հանրությանը։ Նիկոլ Փաշինյանը երբեք իր փաստացի իրականացվող քաղաքականությունը անկեղծ չի ներկայացրել, որ Ադրբեջանի հետ խաղաղության կարելի է հասնել Ադրբեջանի պայմանները ընդունելով, որ Թուրքիայի հետ բնականոն հարաբերություններ հաստատելու կարելի է հասնել Թուրքիայի պայմանները ընդունելով։ Դա շատ պարզ միտք է, չէ՞։ Ծանր բարդ միտք չի։ Նիկոլ Փաշինյանը դա հիմա իրականացնում է։ Մեր քաղաքական դաշտը, մեր ինֆորմացիոն դաշտը, քաղաքական ռոպագանդայի հետևանքով լցված է այնպիսի նարատիվներով, դիսկուսիաներով, որ այսպես ասած եւ առաջ տանեն այդ քաղաքականությունները, այսինքն այդ արտաքին քաղաքականությունը մեր ներքին քաղաքականության այսպես կապը այդպես է աշխատում եւ միաժամանակ պարզ եւ ուղիղ ժողովրդի հետ ոչ մեկ չի խոսում։ Չի կարա Նիկոլ Փաշինյանը արտասանի այն, ինչ որ ես հիմա ասացի, ինքը չի կարա ասի, որ իմ որոշումն է ընդունել Ադրբեջանի նախապայմանները խաղաղության հասնելու համար։ Հասկանալի է ինչու, որովհետև կան ծանր հետևանքներ։ Ադրբեջանի նախապայմանները գինը դա 4200 զոհված եւ անհայտ կորած մեր հայրենակիցների կյանքն է եւ 120,000 մարդկանց հայրենիքից զրկելու որոշումն է։ Չէ՞։ Նման այսպես ասած խոստովանում անել, որ դա գիտակից որոշում է, չի կարող վարչապետը։ Ինքը ստիպված պիտի քողարկի դա, ներկայացնի որպես հանգամանքների ազդեցության տակ տեղի ունեցած ինչ որ փոփոխություններ, ինչպես իրենք ԵԱՀԿ նամակ էին գրել մեջը արմատական փոփոխություններ այդ Ադրբեջանի նարատիվը օգտագործեցին, որոնք են այդ արմատական փոփոխությունները, եթե խնդրես բացահայտեն, չեն բացահայտի, չէ՞։ Էթնիկ զտումը Արցախում կարելի է քողարկել, չէ՞, այդպիսի բառերով։ Արմատական փոփոխություններ տեղի ունեցան տարածաշրջանում։
Որոնք են այդ արմատական փոփոխությունները 120,000 մարդ հեռացրի իրենց հայրենիքից, չէ, վատ է հնչում, չէ, եթե նամակի մեջ գրեին 120,000 հայերի բռնի տեղահանումից հետո մենք համաձայն ենք Ադրբեջանի հետ խաղաղության, տենց թուղթ որ գրեին, թքեին իրենց երեսին, չէ, բոլորը, ասեն ես ինչ է գրել։ Դրա համար պիտի քողարկեին այդ փաստերը նախադասություններով, ինչ որ, որոնք դա փակում են։ Մարդու իրավունքների կոպիտ խախտումները փակում են եւ այստեղ այս քաղաքականությունը իրականացնելուց Հայաստանը նաեւ դառնում է Ադրբեջանի եւ Թուրքիայի փաստաբանը, որտեղ Թուրքիայի նախապայմանները երկուսն են, խոշոր առումով բոլորին հայտնի։ Առաջինը օրինական համարել 20 թվականի 1920 թվականի պատերազմի ժամանակ Հայաստանի օկուպացիան եւ հետագայում Խորհրդային Միության որոշումը ճանաչել հայ-թուրքական սահմանը ապօրինի ուժով ձևավորած նկատուն է Կարսի պայմանագիրը դա մեկ պայմանն է ինչի համար եւ պետք է Արարատի նշանից հրաժարվել մեր քաղաքական մշակութային հոգեվոր կյանքում այսինքն համարել որ 1920 թվականի սեպտեմբերին Քեմալ Աթաթյուրքի այդ Քեմալ Փաշայի ներողություն զորքերը երբ որ մտան Սուրմալու, մտան Կարս, ուժով այդ տարածքները գրավեցին, իրենք ազատագրել են այդ տարածքները, ոչ թե գրավել են հայկական պատմական տարածքները, այլ ազատագրել են թուրքական պատմական տարածքներ։ Եվ մենք դրա համար, ըստ այդ տրամաբանության, իրավունք չունենք Արարատը մեր պետական նշանների վրա ունենալ, մեր արվեստի մեջ ունենալ, մեր հիշողության մեջ ունենալ, որտեվ ըստ այդ տրամաբանության մենք Արարատը գրավել էինք, թուրքերը 1920 թվականին քեմալիստները ազատագրել են։ Հիմա Նիկոլ Փաշինյանի մոտ առաջանում է խնդիր, չէ՞, դա ոնց մատուցել հանրությանը։ Ոնց թուրքական ճիշտը բերել դնել հայերի արչև եւ ասել դուք պիտի սրա արչև խոնարհվեք։ Ընդունեք սա որպես ձեզ համար ճշմարտություն ու դրանով ապրենք։ Դրա համար ծնվեց իրական Հայաստան հասկացողությունը։ Դա քողարկող մեթոդներ են, դառը ճշմարտությունը հանրային, այսպես ասած, կարծիքի տեսակետից չընդունվող իրականությունը, ինչպես, այսպես ասած, տեղավորել։ Առանձին հարցեր են, ինչու է Նիկոլ Փաշինյանը իրականացնում այդպիսի միջազգային արտաքին քաղաքականություն։ Դա հարց է, դա բաց հարց է, որն է իր շարժառիթը։ Երկրորդ հարցը ինչպես, մենք հիմա քննարկեցինք ինչպես։ Վերադառնալով հայ-թուրքական օրակարգին, իհարկե միշտ եղել է հայ-թուրքական օրակարգի երկրորդ Թուրքիայի նախապայմանը ստեղծել պատմական հանձնաժողով ցեղասպանության հարցով։ Ես չեմ կարծում, որ այդ հարցում Փաշինյանը դեմ կլինի, որովհետև արդեն իր հայտարարություններից մեկում, կարծեմ թե այս տարի ապրիլի 24-ի հետ կապված, այդպիսի միտք արտահայտեց, որ հələ պիտի հասկանանք դա ինչ էր, չէ՞։ Ով էր հրահրում, ինչ էր եւ այլն։ Այսինքն պետք է հանձնաժողով։ Պետական գործիչը եթե այդպիսի խոսքեր է արտահայտում, դա իր համաձայնությունն է, պատմաբանների հանձնաժողով կամ պետական ավելի ճիշտ պետական բաների, գործիչների հանձնաժողով ստեղծել, որպեսզի այդ հարցը որոշել։ Եղել է, չի եղել կամ ով է հրահրել, ով է մեղավոր։ Ամփոփելով այստեղ մեկնաբանության կարիք կա, պարոն Ղուկասյան, այդ հանձնաժողով պահանջելով թուրքերը ինչի հույս ունեն։ Այսինքն այդ հանձնաժողովը ինչ պիտի բացահայտի, որ մենք չգիտենք եւ ինչ ենք մենք վախենում այդ հանձնաժողովից։ Մենք հանձնաժողով չենք ուզում, որովհետև մեզ համար Ես մի հատ օրինակ բերեմ Այո։ Ադրբեջանը եւ Վրաստանը անում էին սահմանի սահմանազատում։ Ինչով վերջացավ։ Վերջացավ նրանով, որ Վրաստանի հանձնաժողովի նախագահան սահմանազատման մեղադրվեց քրեորեն պատժելի արարքի մեջ, գնաց ազատազրկվեց եւ այլն։ Մենք առաջինը պետք է ընդունենք, որ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը իր արտաքին եւ ներքին քաղաքականությունը հասկանալի է, արտաքին քաղաքականության մեջ կոռուպցիան որպես գործոն դիտարկում է։ Ակտիվ գործոն, չէ՞։
Այսինքն ձեր Այդ կոռուպցիան կներեք ԱՄՆ-ում մասամբ քողարկված է լոբինգով, չէ՞։ Եվրոպայում եւ այլն, բայց մենք լսում ենք չէ՞ այդ кейսերի մասին։ Եվրոպադգամավորներ կանգնում են դատարանում այն մեղադրանքներով, որ Ադրբեջանը Այսինքն ձեր մեկնաբանությունը, եթե ես ճիշտ հասկացա ձեզ, այն է, որ եթե հանձնաժողով, ապա կարելի է կոռուպցիայի միջոցով հանձնաժողովին ստիպել դա մեկ ցանկացած ոչ թե ստիպել, այլ հայկական կողմին ստորագրել տալ այն ինչը որ թուրքական կողմը վերջ-վերջը նպատակը Թուրքիայի որն է խուսափել պատասխանատվությունից ցեղասպանության հանցագործության համար, չէ՞։ Ինչպես խուսափել։ Հիմա եթե մենք դուրս գանք փողոց, մարդկանց հարցնենք հանցագործությունը որ անում են, ո՞նց կարելի է պատժից խուսափել։ 10-ից 9 կասի դատախազին փող տալ, որ բան չանեն, քրեական գործ չարուցեն, չէ՞։ Մարդկանց մտածելակերպի մեջ այդ որտեղից է այդ մտածելակերպը։ Դա ասիական մտածելակերպ է, չէ՞։ Եվրոպայում 10-ից 9 տենց չեն ասի։ Հայաստանում, Թուրքիայում, Ռուսաստանում ասիական մտածելակերպը։ Ինչպես խուսափել պատասխանատվությունից հանցագործությունների համար։ Փողով նյութական ինչ որ բանով հատուցումով եւ վերջո ինչ է ցեղասպանության հարց։ Ցեղասպանության հարցը հետեւյալն է։ Այդ հանցագործության համար հատուցում պիտի արվի մի քանի միլիոն մարդկանց, թե կարա կաշառք տրվի մի քանի հոգու։ Դուք որը կընտրեք, որպես հատուցող, եթե ձեր վրա է բեռը դրված հատուցման։ Միլիարդներ ծախսել, վերա կանգնել հարաբերությունները մի ժողովրդի հետ, հա, այսինքն դուք մի քանի կարծում եք, հոգու որ Հայաստանում ընդհանրապես պարկեշտ պատմաբաններ կամ բան։ Ոչ, ես կարծում եմ, որ Թուրքիայի տեսակետից, Ադրբեջանի տեսակետից Հայաստանը կոռումպացված երկիր է, թույլ ժողովուրդով, որի վերնախավին եթե դու փող տաս, առնես, վերնախավը ժողովրդին կփաթաթի քո ուզածը։ Մենք հիմա կարծում եմ այդ կոռուպցիոն վարկածը դնենք, հա, որպես վարկած։ Հետևյալ process-ի մեջ ենք տեսնում Հայաստանի ղեկավարությունը Հայաստանում իրականացնում է ինֆորմացիոն ռոպագանդիստական, հա, պետական արշավ, ինչպես Ադրբեջանի եւ Թուրքիայի նախապայմանները, չէ, մտցնել մեր, այսպես ասած, հանրային գիտակցության մեջ եւ մեզ բերել հանդուրժողական դրության մեջ այդ պահանջների հետ։ Ինչպես մեզ, նու, շորթական լեզվով ասած կոդրել, հա, բայց իրականում, եթե ոչ հուզական, հա, տեղատական տալ, խոսքը գնում է տեխնոլոգիայի մասին, ինչպես ինչ որ մի ժողովուրդ, որը որ ունի իր պատկերացումները, իր պատմական անցյալի մասին, իր ազգային արժանապատվության թեզերի գլխավոր դրույթների մասին, ինչպես ազդել այդ գիտակցության վրա մարդկանց, որ իրենք դրանից հրաժարվեն։ Այդ դրանով է զբաղված այսօր Հայաստանի իշխանությունները։ Այդ գործունեությունը իշխանությունների ուղիղ հակասության մեջ է գտնվում ընտրական շահերի հետ։ Հանրային կարծիքի հարցումները ցույց են տալիս, որ որքանով գնում է այդ քաղաքականությունը, փորձել Թուրքիայի եւ Ադրբեջանի նախապայմանները, այսպես ասած, փաթաթել մեր հասարակության բզին։ Բայց ուղղեմ ես ձեզ, դա բացահայտ չի։ Հանրային հարցումները եթե վստահենք, որտեվ հարցերը այդ գործողությունը, որ անում է իշխանությունը, այդպես մակերեսին ինքը չի խոստովանում, որ դրանով է զբաղված, ինքը ամեն կերպ խորամանկում է, քողարկում է, շատ տեղեր խափում է, մենք անընդհատ ինչ որ լսում ենք այդ որ հերթական անգամ իշխանությունները խափեությունով են զբաղված, այս վերջերս Լևոն Զուրաբյանը շատ կարևոր իմ կարծիքով հարցում արձագանքեց իշխող ներկայացուցիչներից մեկի մեկնաբանությունների վերաբերյալ 2019 թվականի խաղաղ կարգավորման փաթեթի մասին։ Այսինքն այդ խափեություն բառը մեր առօրյան է, որը որ վերագրվում է իշխանություններին, իշխանությունները իր հերթին վերագրում են իրենց օպոնենտներին, բայց իրականում հանրությունը
կորցնում է վստահությունը իշխող ուժի նկատմամբ եւ մենք գնում ենք ինչ որ մի կետում պիտի այդ երկու process-ները հատվեն։ Մի կողմից այդ թուրքական եւ ադրբեջանական քաղաքականության իրականացումը հայկական պետականության մեջ, պետական քաղաքականության մեջ, նույնիսկ պետականության մեջ, չէ՞, սահմանադրությունից պրեամբուլան հանելը երրորդ հանրապետության, դա դրա մասին է։ Դա գագաթնակետը պիտի դառնա այդ քաղաքականության։ Հայաստանի վերաֆորմատավորելու, այսպես ժամանակակից բառերով, հա, ասել, process-ի, եւ դա համընկնում է ոնց որ թե հիմա մի ժամանակ շրջանի մեջ ենք մտել, երբ որ ընտրությունները եւ այդ բոլոր որոշումները եւ այդ ամեն ինչը պիտի գան ինչ որ մի շատ կարճ ժամանակում սկսեն միասին, այսպես իրար հետևից ի հայտ գալ, վերաֆորմատավորման գործընթացը ավարտվի։ Ինձ թվում է Փաշինյանի տեսակետից ինքը դրանով պիտի ստանա հաջորդ 5 տարի պաշտպանավորելու հնարավորություն, իսկ հայ ժողովուրդը կկանգնի արդեն այն իրականության մեջ, կկրկնվի հայ ժողովրդի պատմության մեջ այն իրականությունը, որը տեղի է ունեցել 1921 թվականից հետո, երբ որ Հայաստանում ֆորմատավորվեց սովետական Հայաստանի մոդելը, որը իդեպ է իրական Հայաստան։ Մինչև 65 թիվ արգելված էր ցեղասպանություն բառը օգտագործել։ Ну 48 թվին այդ տերմինը ի հայտ եկավ եւ 48 թվից մինչև 65 թիվ Հայաստանում մտավորականներին արգելված էր։ Դրա համար կարելի էր պատիժ կրել։ Մարդիկ, ովքեր որ դրան դեմ էին դուրս գալի, հայտնվեցին սովետական բանտերում։ Եվ միայն հանրային ճնշումների տակ իշխանությունները ստիպված ընդունեցին որոշումներ համալիրը կառուցել ծիծեռնակալը դրա հետ կապված էլ մանիպուլյացիոն մեկնաբանությունները արվում է իշխանությունների կողմից համարելով, որ այն արժեքային համակարգը, այն գաղափարախոսությունը, որ մենք ունենք, իրականում դա մերը չի, դա ձևավորվել է հենց սովետական իշխանության ԿԿԲ-ի ազդեցությամբ։ Որ մասին։ Մինչև 65 թիվը, թե 65 թվից հետո։ 65 թվից։ Մինչև 65 թիվը մերն էր։ Այսինքն արգելված մասը։ Արգելված մասը մերն էր, այսինքն իրենցը։ Երբ որ իրենք ասում են մերը չի, իրենք հստակ դիրքավորվում են թուրքամետ, ադրբեջանամետ գաղափարական տիրույթում։ Մենք դրա շուրջը դեռ խոսենք, ես առաջարկում եմ հիմա գովազդային փոքրի ընդմիջում, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Գովազդը եթերում, բարեկամներ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիան ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սադրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Երասը ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։
նորաոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Մենք շարունակում ենք մեր զրույցը Անդրեաս Ղուկասյանի հետ եւ իմ հաջորդ հարցը հետեւյալն է։ Ինչ որ դուք ասացիք նախորդ հատվածում, կարծես թե համոզիչ է եւ այդպես առանձնապես մեկնաբանությունների կարիք չունի, բայց Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ արդեն իր հանրային ելույթներում փորձում է մեզ ցույց տալ, որ մեր հակաթուրքականությունը ոչ այնքան մեր հակաթուրքականությունն է, որքան ուրեմն դա Ռուսաստանի հատուկ ուրեմն ծառայությունների կողմից այսպես օգտագործվող մի գործիք է, որը որ թույլ է տալիս, որ մենք թուրքերի նկատմամբ մեր վերաբերմունքը պահենք անսասանված, դա նշանակում է, որ ուրեմն մենք այլընտրանք չենք ունենա այդ դեպքում մնալ ռուսական ծիրում։ Եվ անգամ մինչև 20 թվականի այդ պատերազմը, երբ որ շատ մարդիկ իրոք համոզվեցին, թե ինչ արեցին ռուսները մեր բնորանի մի հատվածի հետ, միևնույն է այդ ռուսամետությունը եւ այլն ինքը հենց այս հակաթուրքականության վրա էր հիմնված։ Հիմա եթե մեր իշխանությունները գնում են Թուրքիայի հետ հարաբերությունները լավացնելու ուղղությամբ, ես ուզում եմ հասկանալ, որ մասն է սուտ, որ մասն է ճիշտ, ինչքանով է Ռուսաստանի կողմից սնված այս գաղափարները, ինչքանով դա մեր պատմական հիշողությունն է եւ մեր իրական վերաբերմունքն է Թուրքիայի նկատմամբ։ Իրան մեղադրանքները, որ վարչապետը գործողություններ է անում իօքուտ թշնամուն, Ադրբեջանը պաշտոնապես Հայաստանի թշնամի պետություն է։ Քանի խաղաղության պայմանագիրը կնքված չի, պաշտոնապես իրավաբանորեն Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության համար թշնամի պետություն է։ Ցանկացած գործողություն իօքուտ թշնամու դա պետական դավաճանության հոդվածի հանցակազմ ունի։ Իշխանությունները ունեն խնդիր, որովհետև մեղադրանքները Նիկոլ Փաշինյանին անձամբ, իր կողմնակիցներին, որ իրենք անում են գործողություններ իօքուտ թշնամու պետության, շատ է։ Ինչպես դրա դեմը առնել։ Ծնվում է նարատիվ, ով որ դեմ է հայ-ադրբեջանական, հայ-թուրքական այս տեսակ քաղաքականությանը, այսինքն նախապայմանները ընդունելուն եւ դրա հիման վրա այսպես իրենց այդ հարցերը կարգավորելու քաղաքականությունը ռուսամետ է, Ռուսաստանի գործակալ է, որովհետեւ Ռուսաստանը եւ այլն այդ ամբողջ ինչ որ դուք ասացիք։ Դա արվում է, որ պիտակավորել քննադատներին։ Քննադատում ես, բացահայտում ես, ինչպես դուք ասիք, կարծես թե համոզիչ է իմ ասածը, չէ՞։ Երբ որ արգումենտներ չկան դեմը դնելու այդ դեպքում, ինչ պիտի ասեն։ Պիտի ասեն, ասողը գործակալ է։ Սերժիկը ասում էր մասոն է, Անդրեասը չգիտեմ, բրիտանական շպիոն է եւ այլն, հիմա ենթադրենք այդ նիկոլական ֆեյքերը կամ այդ, պետական այդ քարոզչական մեքենայի բաները, ասում են, սա ռուսամետ ռուսական քարոզը եւ այլն։ Ռուսաստանի Դաշնությանը նայենք Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ռուսաստանի այսօր ամենաեվրոպական եւ ՆԱՏՕ-ի պետություններից ամենաբարեկամ պետությունը ով է։ Թուրքիան, Հունգարիան,
Սլովենիան։ Էրդողան, Ֆիցո, եկել է Սլովենիայում Եսիմով։ Օրբան, Հունգարիայում, Ֆիցո Սլովենիայում, չէ՞։ Այսինքն դա այսօր Ռուսաստանի միակ գործընկերներն են։ Նույն Ադրբեջանի հետ Գեյդար Ալիևի Ինչի մոռացակ այնտեղ Կիմ Չին Ինին մոռացակ։ Որովհետև Կիմ Չին Ինի մասին չեմ խոսում։ Հարցը հետևյալի մասին է. ռուս-թուրքական հարաբերությունները ինչպիսի բնույթ են կրում։ Ռազմավարական։ Թուրքիան բալանսավորում է ՆԱՏՕ-ում է, բայց աջակցում է Ռուսաստանին։ Ադրբեջանը դատապարտում է Ռուսաստանի հարձակումը Ուկրաինայի վրա, բայց աջակցում է Ռուսաստանին։ Չէ՞։ Իրողությունը դա է։ Իրենք սիրուն, ինչպես դուգինն է ասում, մենք ձեզ Հարաբաղը սիրուն աչքերի համար չենք տվել, չէ՞։ Ասում է։ Ասում է, իհարկե ասում է, բայց դա դուգինն է ասում, էլի Պուտինը չի ասում։ Չի կարա, չէ՞, Պուտինը ասի։ Երբեք առաջի մարդու մակարդակով դա չի լինի, բայց Ռուսաստանի նման խամաչիկ գործիչներով լի պետությունում կարող է դուգինը մի բան ասի, որի համար հետո իրեն Կրեմլից զանգեն, ասեն ոտերդ կփոկենք։ Պարզ չէ դրամաբանությունը, այդ երկրում իրենք առանց թույլտվության ոչ կանգնում են, ոչ նստում են, ոչ շնչում են, այդ ռեժիմն է արդեն Ռուսաստանի Դաշնությունում, ինֆորմացիոն տիրույթում, կա խոսքի ազատություն, որևէ մեկը Ռուսաստանի Դաշնությունում կարա ազատ միտք արտահայտի։ Կարա, եթե իր միտքը համընկնում է ձեր ասած Վլադիմիր Պուտինի մտքերի հետ, եթե չէ, չի կարա։ Պարզ դրամաբանություն է դա։ Այսինքն խոսքը դասավորությունը հետևյալն է, ինչպես Հայաստանից հակառակը մաքրել հակաթուրքական, հակաադրբեջանական տրամադրությունները, որովհետև դա գտնվում է ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական քաղաքականության տրամաբանության մեջ։ Շատ լավ, այստեղ անմիջապես հարց է առաջանում այդ դեպքում։ Հայկական ընդդիմությունը, որը որ հիմնականում նախորդ իշխանությունների կողմնակիցների հիման վրա է ստեղծված, ես նկատում եմ պարլամենտ։ Իրենք են ոնց հիման վրա։ Հա։ Անձամբ իրենք են։ Իրենք հայտնի են իրանց ռուսական կողմնորոշմամբ։ Եվ իրենք այսպես ակտիվ հակաթուրքական եւ հակաադրբեջանական ռոպագանդա են վարում։ Այդ դեպքում ոնց կբացատրեք դա։ Շատ հասարակ, այդտեղ որևէ, այսպես ասած, բարդ բան չի, որովհետեւ բայց մի քիչ ժամանակատար կարող է լինել այս մասը։ Տեսեք, այդ ձեր թվարկած ընդդիմությունը խորհրդարանական ինքը քննադատում է Փաշինյանին Տշնամու օգտին կատարված գործողությունների համար impeachment-ի բան է բերել մոտավորապես այդ բովանդակությամբ շարադրված մեղադրանքներով, բայց իմ տպավորությունն է եւ իմ գնահատականն է, որ իրենք արդյունքին դեմ չեն։ Այդ քաղաքականության արդյունքին։ Այսինքն ինչ նկատում եք արդյունք ասելով։ Եթե մենք որպես ելակետ, տրամաբանական ելակետ ընդունենք, որ Արցախը Ադրբեջանին հանձնելու ծրագիրը ռազմավարական ծրագիրը Ռուսաստանի Դաշնության կողմից հովանավորված։ Ինչի համար պետք է հրահրվեր պատերազմ, ինչի համար պետք է ռուսական զորքեր մտնեին Արցախ եւ հետագայում Արցախը հանձնվեր Ադրբեջանի հսկողության տակ, չէ՞։ Այդ ծրագրի բաղադրիչներն են։ Քայլ առաջին մերժել Մինսկի խմբի խաղաղ կարգավորումը, քայլ երկրորդ ստեղծել ֆոն Ադրբեջանի հարձակման համար, քաղաքական ֆոն։ Նախադրյալներ ստեղծել, որպեսզի արդարացված լինի ճակերտավոր Ադրբեջանի ագրեսիան Արցախի դեմ։ Քայլ երրորդ պարտվել։ Քայլ չորրորդ ռուսական զորքերը հրավիրել համաձայնություն, հա, տալ, որ իրենք անընդեղ տեղակայվեն։
Քայլ 5-րդ ինչ որ մի կետում առհասարակ լուծարել Արցախի հանրապետությունը, Արցախի պաշտպանության բանակը մարդկանց կանգնացնել ընտրության առջև, կամ ընդունում եք քաղաքացիություն Ադրբեջանի, կամ ձեզ կոչնչացնեն։ Չէ՞։ Այս ծրագիրը մեր աչքի առաջ տեղի ունեցավ։ Իմ ռամաբանական պնդումը, որ այդ ծրագիրը անհնար էր իրականացնել առանց Սերժ Սարգսյանի։ Որովհետև եթե քաղաքական դասավորությունը 18 թվականից հետո նայեք, Արցախի համար ոնց որ թե Սերժ Սարգսյանի պատասխանատվության տիրույթներ բանակը եւ Արցախը։ Իրա թիմակիցներն էին պաշտպանության նախարարությունը գլխավորում, չէ՞։ Արցախում իր գործընկերներն էին։ Եվ դա անհնար կլներ իրականացնել առանց դաշնակցության եւ Քոչարյանի։ Այսինքն այս ծրագրի մեջ մասնակից են եղել բոլորը, դրա համար իրենք բոլորը խորհրդարանում նստած են։ Խորհրդարանական ընդդիմության խնդիրը հետեւյալն է, այս ծրագրի բացասական, այսպես ասած, հայ ժողովրդի համար հետևանքները օգտագործելով գալ իշխանության, այսինքն նույն համակարգի ներսում իշխանության վերադասավորության հարցն է, իշխանության վերադասավորությունը, ընդունենք վերադասավորում եղավ, ներողություն։ Կարճ մի հատ բանով, իրենք բոլորը նոյեմբերի 9-ի եռակոմ հայտարարության կուսակցություններ են։ Իրենք բոլորը նկատի ունեմ եւ Հայաստան դաշինքը, եւ պատիվ ունեմ դաշինքը, եւ քաղաքացիական պայմանագիր։ Բայց նոյեմբերի 9-ի եռակոմ հայտարարումը դա հրապարակային մատուցումն է այդ ռազմավարական պլանի, որը որ ասեցի։ Հասկանալի է, բայց պնդումն է, որը որ ես հրապարակային անում եմ, որ այդ ռազմավարական պլանը ընդունվել է, համաձայնեցվել է Հայաստանի վարչապետի կողմից մինչև պատերազմ։ Եվ պատերազմին նախապատրաստական աշխատանքը իր մասով ինքը կատարել է։ Հիմա տեսեք, հանձնաժողովը այսքան տարիներից հետո Արցախյան այդ 44-օրյա պատերազմի բանով նոր հանձնեց, ավարտեց իր աշխատանքը։ Այսինքն այս 3 կուսակցությունները, այդ 3 քաղաքական ուժերը, որոնք որ իմ կարծիքով էփել են այս հանցագործությունը, այսքան ժամանակ ինչով էին զբաղված։ Հանձնաժողովը կանչել է մարդկանց, լսել է իրենց ամեն մեկի ցուցմունքը, պիտի ամփոփեր բանան, թող մի տարի տևեր դա։ Այդ խոմ հայկական դատարանները չեն, որ նիստի գալիս ես հաջորդ նիստը 3 ամիս հետո։ Չէ։ Այսքան ժամանակ իրենք համաձայնացնում էին իրար մեջ, մաքրում էին, սրբում էին, որ ամեն մեկի այսպես կարելի է ունենալ։ Այլ ենթադրություն, բա ինչի այդքան ժամանակ դրեց։ Շատ լավ։ Օրինակ ձեզ մոտ չի առաջանում հարց։ 21 թվականից քանի տարի անց է։ Մի րոպե։ 4 տարի հանձնաժողովը ինչով էր զբաղված։ Ես չեմ պատկերացնում ծավալը, դրա համար չեմ ուզում դրա վրա կանգնել, բայց դուք այստեղ մի բան ասեցիք, որ այդ կուսակցությունները նոյեմբերի 9-ի հետ համաձայն կուսակցություններ էին։ Այո, ես իրենց այդպես եմ։ Այո, շատ լավ, բայց եկեք ընդունենք, որ նոյեմբերի 9-ը այս դժբախտ գծի մեջ, որի մեջ մենք ընկանք 20 թվականից հետո, ամենավատ կետը չէր։ Ամենավատ կետը եղավ 23 թվականին, երբ որ հայերն ազատեցին Տիգրան, նայում եմ իր ամբողջական դրամաբանության մեջ, իսկ դուք նայում եք այդ կազմակերպիչների կողմից գծած ճանապարհով անցնող մարդու տեսակետից։ Այսինքն դուք չեք ընդունում, որ այդ ուժերի մեջ կարող է։ Երբ որ շենք եք ուզում կառուցել, սկզբից պլանն եք, ճարտարապետական նախագիծն եք, չէ՞։ Այսինքն արցախցիների տեղահանում այդ պլանի մասը եղել է ի սկզբանե։ Եվ մի բան ասեմ, Starford, հա, այդ անալիտիկ կենտրոնը ԱՄՆ-ում, դրա մասին գիտեք երբ է գրել։ 2015 թվականին, Ռուսաստանի Դաշնությունը ուզում է, որ իր զորքերը տեղակայվեն Արցախում, որպեսզի Արցախը հանձնի Ադրբեջանին։ Ինչի դիմաց Ադրբեջանի Եվրասիական միության անդամության դիմաց։
չեք կարծում, որ մեղրին է Ես նպատակը։ իմ կարծիքը չեմ ասում։ Հա։ Ես ասում եմ Ստարֆորդում հոդվածի բովանդակությունը, մեղրի միջանցքը փոքր հարց է, որը որ տրված է հայ հասարակությանը, մենք դրա քննարկում ենք եւ այլն։ Իսկ Ռուսաստանի Դաշնության ռազմավարությունը շատ པարզ դրամաբանության մեջ է տեղավորվում։ Տալիս ենք ձեզ Արցախը, որ դուք միանաք մեզ։ Դա այնքան པարզ գործարք է, ես չեմ հասկանում ինչի մարդկանց մոտ հաճախ ոնց կարա տենց լինի, էլի։ Այ կարային Որովհետև այդ միացումը տեղի չունեցել փաստորեն։ Միայն դրա համար։ Հա, Որովհետև ավարտած չի։ Այսինքն դուք սպասում եք ձեր կանխատեսումներով, որ Եթե տեղի ունենա նման բան, դա կամփոփի դա ավելի համոզիչ կլինի, քան հիմա, երբ որ մի մասը արվել է, մի մասը ոչ։ Այո, այսինքն գործարկը այդ տեսակետից Ստարֆորդի հոդվածի դրամաբանությունից ավարտված չի։ Գնում է ինչ որ process-ի մեջ, որտեղ կան բաղադրիչներ, մեղրի, մուղրի, չգիտեմ ինչ բան եւ այլն։ Եթե այդպես նայենք։ Բայց գինը դա էր եւ հայերի տեղահանումը, ես նորից տեղ ուզում եմ գծեմ բռնի տեղահանումը։ Այդ հարցում ինչ մոտեցում ուներ իմ կարծիքով այդ կազմակերպիչները։ Պուտինը, Ալիևը, Փաշինյանը։ Կա Սերբսկի Կրայինայի օրինակ Խորվաթիան հաղթելով հրադադարը ՄԱԿ-ի զորքերը կանգնած էին Սերբսկի Կրայինայում ներխուժեց Սերբսկի Կրայինա 300,000 սերբերից 200,000-ը մոտ հեռացան ջախջախեց բանակը օպերացիա բուրյա մի քանի օրվա մեջ 2-3 օրվա մեջ անկում տեղի ունեցավ Սերբերի մի մասը հեռացավ, բայց ինչ որ մի մաս մնաց։ Հետո եղան քրեական գործեր միջազգային դատարանում, խորվաթական գեներալներին եւ այլ ռազմական գործիչներին։ Մեղադրանք ներկայացվեց, որովհետեւ այդ ընթացքում 1000-ից ավել խաղաղ բնակչություն սպանվեց եւ այլն, բազմաթիվ հանցագործություններ տեղի ունեցան խորվաթների կողմից կատարված։ Բայց գլխավոր փաստարկը Խորվաթիայի այն էր, որ խաղաղ բնակչության մի մասը մնաց, ընդունեց Խորվաթիայի քաղաքացիությունը եւ շարունակում է ապրել Խորվաթիայով, օգտվելով բոլոր իրավունքներից։ Այստեղ կարևոր հանգամանք է, որ Խորվաթիան Եվրոմիության անդամ է, այստեղ կարևոր հանգամանք է, որ Խորվաթիայում փոփոխվող իշխանությունը եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Հայաստանը իշխան ղեկավարները երբ որ ընդունում էին պլանը Արցախը հանձնել Ադրբեջանին, որպես օրինակ դա չէին կարա չտեսնեին։ Որպես success story, ինչպես վերացնել չճանաչված հանրապետություններ։ Եվ իհարկե իրենց պլանի էլեմենտներից մեկն էր, որ հայերի որոշ մասը պիտի Արցախում մնա։ Ադրբեջանը պետք է զինաթափեր մեր բանակը, պաշտպանության բանակը Արցախում։ Իշխանությունները նպաստում էին իրենց բոլոր գործողություններով, որ դա տեղի ունենա։ 23 թվականի ռազմական գործողությունները դա ռազմական ղեկավարության կողմից սաբոտաժի պայմաններում մեր առաջնագծում գտնվող զինվորների հերոսական պայքարն էր։ Բայց տանկերը մնացին իրենց տեղերում, չէ, հետո ցույց տվեցին բոլոր այդ սպառազինությունները, բաները, որը որ անձնվեց Ռուսաստանի Դաշնությանը։ Այսինքն նման պայմաններում, երբ որ այսպիսի դավադրություն է ժողովրդի դեմ սեփական գնում, իհարկե, որպես առիթ պաշտպանության բանակը զինաթափելու համար հարկավոր էր Ադրբեջանի հարձակումը, իսկ հետո մարդկանց դնում են ընտրության առջև կամ քաղաքացիություն ընդունում եք Ադրբեջանի, ստանում եք դրամաշնորհներ, վարկեր, գրած է կայքի վրա։ Ադրբեջանի այդ պաշտոնական պետական կայքի վրա գրած են բոլոր այն գոտաները, սուբսիդիաները, բաները, ինչը որ կարող էին հայերը ստանային մնալով Արցախում։ Կամ ձեզ ոչնչացնելու ենք։ Մարդիկ ընտրեցին հեռանալ։
Չէ, եթե մենք հիմա վերլուծում ենք Արցախում ինչ տեղի ունեցավ, ինչ պայմաններում եղավ ժողովուրդը, որի վերնախավը իրապետությունը հանձնել է, ծախել է, բանակը գլխատել է, բանակը չի կարա պաշտպանվի, ժողովրդին էլ կանգնացնում են փաստի առաջ կամ եւ հայերը բոլորը դուրս եկան։ Ոչ մեկ չընդունեց Ադրբեջանի քաղաքացիությունը, ոչ փողի դիմաց, ոչ բանի դիմաց, չէ։ Այդպիսով տապալվեց այդ ծրագիրը։ Ստիպված խոսում են էթնիկ զտման մասին, չէ։ Իսկ եթե 10-20 հազար հայ մնային հիմա եւ իրենք չէ ամեն ինչ ուզում էին անեն, չկային այդ մարդիկ, բայց հələ միջոցները, ԶԼՄ-ները կարծես խոսում էին ինչ որ հազարավոր մարդկանց մասին, որոնք Արցախում կան։ Հանձնաժողով մակից գնաց, ման եկավ այդ մարդկանց չգտավ, ինչ որ լողոզված զեկույց արեցին, հետո դրա շուրջը էլի քաղաքական գնաց խաղեր եւ այլն։ Մինչեւ ի հայտ եկավ, որ մարդ չկա։ Պայքար գնա եւ Էրդողանը իր դժգոհությունը հայտնեց դրա վերաբերյալ հայերից դժգոհեց ասեց հայերը դուրս եկան Արցախից հələ տեսեք Ալիևը ասում է ես չէի ուզում որ հայերը դուրս գան մենք տենց նպատակ չենք դնում իրենք հավաքվեցին գնացին ու Փաշինյանը ամեն կերպ ասում է դե բան անվտանգության պայմաններում հեռացան հայերը ընդեղից ամենաբարձր մակարդակով չէ այդ խոսքերը գնացին անվտանգության ժամանակ դա այդ ամբողջը դասվում է թշնամուն ինչ թշնամու օգտին գործողություններ կատարել չէ Նիկոլ Փաշինյանի փաստաբանները կասեն դա ասվել էր նրա համար որ խոճապ չլինի խիստ դատախազը Հայաստանի կհարցնի եւ ինչ ազդեց դա ենթադրենք Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը որևէ կերպ ազդեց Շարասյան մեջ գտնվող մարդկանց վրա, որոնք ոչ կապ ունեին ինտերնետ, ոչ բան, իր հայտարարությունը, որը ինքը անում էր իբր թե արցախցիների մեջ խոճապը, հա, կամ ինչ որ բանը վերացնելու համար։ Ակնհայտ է, որ ոչ։ Բայց միջազգային ասպարեզում դա դրվեց Հայաստանի դեմը, չէ՞։ Հայաստանի չէ, Ֆրանսիայի դեմ։ Ֆրանսիան բերել էր այստեղ մենք տեսեք այսքան բաների հետ ենք առնչվում իմ գնահատականը հետևյալն է այո այսօրվա խորհրդարանական բոլոր ուժերն են այս կամ այն չափով մասնակից ռազմավարական այդ պլանի Արցախը հանձնել Ադրբեջանին Եվ այդ պլանի վերջնական նպատակը իհարկե Ադրբեջանի անդամությունն է ռուսական ինտեգրացիոն պրոյեկտներին եւ այլն ես այդպես եմ տեսնում Ինչպես կմեկնաբանեք այդ դեպքում Ադրբեջան-Ռուսաստան ներկա հարաբերությունների վիճակը Ռուսաստանը հիմա անում է բոլոր այն քայլերը որպեսզի Ադրբեջանին ստիպի ինչ մտնել Եվրասիական միություն Չեք ուզում որ ձեր քաղաքացիներին դուրս քշեն Ռուսաստանի Դաշնության տարածքից Միացեք Եվրասիական միություն ճիշտ ասեցի, հա, Եվրասիական միություն Այսինքն սա փափուկ ուժի գործադրումն է եւ դրա համար էլ կողքից հենց այդպես էլ ձևակերպեմ հաչացնում են բաներին այդ պաշտոնական քարոզիչներին որ կասկած չլինի ոչ մեկի մոտ ինչ է ասա արվում պետական մակարդակով նոտա եւ այլն եթե լինում է դա հրապարակային չէ տիրույթում չի իսկ պսի քարոզիչների միջոցով շրջանառության մեջ դրվում է որ բոլորը հասկանան ինչի մասին է խոսքը շատ լավ իսկ այդ դեպքում Ադրբեջանի տեսանկյունից այդ հարցը ինչպես պիտի լուծվի նա պիտի խուսափի դրանից ըստ ձեզ ես երկու հարկած ունեմ այս հարցի շուրջը կամ առաջին այն ինչը որ ասեցի երկրորդը ես չեմ բացառում եւ մենք տեսեք հիմա նենց դարաշրջան ենք ապրում այդ բեմականությունները երբ որ Ռուսաստանը կարծես աջակցում է Հայաստանի խորհրդարանական ընդդիմությանը հետո պարզվում է որ չի աջակցում հետո այսպես հետո այնպես հա միդը կարող է Ռուսաստանի արտգործնախարարությունը մի հատ նամակ խիստ գրի եւ այլն օգտագործել այսպես
հակառակ քայլերը, խորամանկ քայլերը արդյունքի հասնելու համար աչ ու ձախ կիրառվող գործիք է։ Պարզ ասեմ, ուզում են, որպեսզի Հայաստանի իշխանությունները Նիկոլ Փաշինյանը մերժի, ենթադրենք անցյալ տարի ապրիլի 5-ին այդ սամիտներ Բրյուսելում առաջարկ էր Հայաստանին արվում ինչ-որ բան, ինչպես պիտի մերժի։ Պիտի ցույց տան, որ Հայաստանում ռուսական, այսպես ասած, 5-րդ շարասյունը վեր կացավ, դուրս եկավ փողոց, վտանգ կա։ Եվ վարչապետը գնում է, ասում է, գիտեք, մեր երկրում ապստամբություն է, վտանգ կա, չենք կարա եւ այլն, այդպիսի բան։ Ես դրա համար չեմ բացառում, որ կարող է եւ թատրոն է, որովհետեւ հիմա Ադրբեջանի համար բարենպաստ վիճակ է ստեղծում։ Ինքը զոհ է, հա։ Ռուսաստանը իրեն ճնշում է, պարտադրում է, որ ինքը Եվրասիական միություն մտնի։ Իր մոտ էլ առաջանում է խաղակարդ Արցախի հարցում, այսպես ասած, ինչ որ ինդուլգենցիա կորզել Եվրոմիությունից եւ ԱՄՆ-ից, այլ հարցերում, մարդու իրավունքների հարցերում եւ այլն։ Որովհետեւ եթե դա չանեք, դե մենք հենա Եվրասիական միություն կգնանք։ Առաջացել է այսպիսի Ռուսաստանը շատ ճկուն է իրականում։ Մենք հիմա ինչի հետ արիերեսվեցինք։ Պետությունը կարա լինի Եվրոմիության կազմում, Հունգարիան, բայց լինի ռուսամետ։ Սլովենիան։ Պետությունը կարա լինի ՆԱՏՕ-ի կազմում, բայց լինի Ռուսաստանի Դաշնության ռազմավարական գործընկեր։ Ո՞նց է դա ձեզ։ Այսինքն այդ մտածելակերպը կանոնավոր, որ ամեն ինչը պիտի լինի սենց բան, հա, ձևակերպված բաց հրապարակային, արդեն այդպես չի աշխատում։ Ադրբեջանը ռուսական սատելիտ է։ Եվ կարիք չկա իրեն Եվրասիական միություն մտնելու կամ բան, շատ հարցեր անձնական պայմանավորվածությունների վրա են հենված եւ պատահական չէ, այդ խոսակցությունը Պեկինում Շանխայի համագործակցության կազմակերպության ժամանակ, որ Պուտինը եւ Սին քննարկում էին երկար կյանքի տևողությունը, հա, որ մարդ կարող է մինչև 150 տարի ապրել օրգանները փոխելով։ Ինչու՞։ Որովհետեւ միջազգային հարաբերությունների բնականon միջպետական պայմանագրերի հրապարակային որոշումների վրա հենված համակարգին իրենք փորձում են հակադրել անձնական հարաբերությունների վրա մեծ հաշվով հանցավոր պայմանավորվածությունների համակարգ։ Պաշտոնապես Ադրբեջանը անկախ պետություն է։ Բայց այդ պետությունը, որ փորեք, Ռուսաստանը այնտեղ 4 թաթով մեջը նստած է։ Եվ Թուրքիան։ Թուրքիան հավանաբար նույնիսկ ավելի, տեսեք հասարակ բան, պաշտպանության նախարարը ով է Ադրբեջանի։ Ռուսական ակադեմիա, սովետական գեներալ բան եւ այլն, չէ։ Պատերազմի ժամանակ իրենք ունեցան մեծ կորուստներ, նույնիսկ վերջերս, չէ, իրենց այդ արգործ նախարարը սիակնար կարեց, որ եթե նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությունը չլիներ, չգիտենք ինչով կվերջանար պատերազմը մեր համար։ Մենք գիտենք մեր վիճակը, հա, ծանր վիճակը մեր բանակի, իսկ իրենց հիմա նոր իրենք են սկսում, չէ, խոսել նրա մասին, նոր իրենք էլ էին գտնվում արդեն իրենց բոլոր ռեսուրսների սպառվել էին եւ գտնվում էին եզրին։ Եվ իրենց փրկեց նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությունը։ Արդեն բերում են որպես փաստարկ իրենք պաշտոնապես դա բարձր մակարդակի պաշտոնյա արտահայտում է, անհրաժեշտություն կա։ Տեսեք, Թուրքիայի գործիչ չի այսօր նախարարը պաշտպանության։ Ռուսաստանի գործիչ է, Ռուսաստանի գործակալ է կուպիտ էլի ասած, չէ՞։ Ես նայում եմ այդպիսի բաներին, ով է ուժային կառույցների ղեկավարները, ում հետ են փոխկապակցված ինչ կենսագրությունով եւ այլն։ Թուրքիան համագործակցում է Ղազախստանի հետ, համագործակցում է Ադրբեջանի հետ։ Ադրբեջանի հետ ունի յուրահատուկ ավելի հարաբերություններ, բայց Ադրբեջանը ռուսական տիրույթի պետություն է։ Հայաստանի հետ հարաբերությունները հետաքրքիր են նրանով, որ եթե ադրբեջանցիներին, ոնց ես հասկանում եմ, ռուսները վստահում են, որ իրենց հետ կարելի է
բանավոր, պայմանավորվածություններով շարժվել։ Հայերի հետ չի կարելի։ Մեզ հետ Ռուսաստանը ամեն ինչը բերեց նրան, որ թղթով լինի։ Եվ դա նշանակում է, որ ավելի կարևոր է Հայաստանը Ռուսաստանի համար, որտեղ հայ ժողովրդի ձգտումը ազատության, հայ ժողովրդի ինքնուրույնությունը, հայ ժողովրդի տաղանդը, հայ ժողովրդի կարողությունները, ինքը այդ ասիական պրիմիտիվ ժողովուրդ չի, որ ինչ որ մի հատ բանի մեջ, բոքսի մեջ նստեցնեն ու ինքը տենց մնա, վերարտադրելով նույն բանը տարիներ շարունակ։ Ինքը անընդհատ մեր ժողովուրդը զարգանում է, առաջ է գնում եւ այլն, իր լավ եւ վատ կողմերով։ Եվ դրա համար կայսրությունը մեզ հատուկ պայմաններում է պահում, որ մենք, այսպես ասած, թղթով կաշկանդված լինենք։ Եվ վերջի հարցը այսօրվա մեր հաղորդման, ես կուզենայի, դուք ասացիք, որ այդ երկու գծերը հատվելու են, ես նկատի ունեմ ընտրությունները եւ հանրակրվեն, բայց ներկա իրավիճակում ինչպես եք դուք գնահատում իրավիճակը եւ իշխանության վերընտրվելու, վերարտադրվելու հնարավորությունը։ Իշխանությունը իմ կարծիքով իշխող ուժը կարող է իշխանության վերարտադրվել միայն զորբայությամբ։ Այսինքն դուք համարում եք, որ այն ժողովրդի այն հատվածը, որ անվերապահորեն պաշտպանում է վարչապետին, իսկ գիտենք, որ այդպիսի հատված կա, դրա մեծության խնդիրն է միայն, որ ինչքան է այդ մեծությունը այդ հատվածը։ Դժվար է գնահատել։ Իմ կարծիքով գնահատել են հարցումների միջոցով 17-18%։ Այո։ 25 չի 30 դիմության մեջ ինչ որ մի ուժ, որը ավելի մեծ տոկոս ունի։ Դե այսպես ասեմ, նոյեմբերի 9-ի, եթե այսպես ասած, երակոմ այդ որոշման տակ գտնվող կուսակցությունները այսօր, դա քաղաքացիական պայմանագիրը, Ռոբերտ Քոչարյանը առանձին, Հայաստան դաշը ինքը պատիվ ունեմ, իրար հետ միասին իրենք մոտավորապես 30%-ը կազմում են մեր հանրության։ Այսինքն դուք ձեր կանխատեսումներով բայց կա եւս մեծ հատված, որը որ նոյեմբերի 9-ի երակոմ այդ կուսակցությունների ազդեցությունից դուրս է։ Ինչպիսի խաղեր էլ մանիպուլյացիաներ անեն կամ չանեն, կա մի հետեւյալ իրողություն։ Այդ բոլոր հարցումները ցույց են տալիս, որ մեծամասնություն 60%-ը մեծամասնություն է համարում հարցվածների կողմեն Հայաստանի անդամությանը Եվրոմիություն։ Դա քաղաքական իրողություն է Հայաստանում։ Իսկ դա բացառում է Թուրքիայի հետ հարաբերությունները, դա փոխում է հարաբերությունները, դա հարաբերությունները առանց Թուրքիայի նախապայմանների։ Դուք կարևոր հարց հիմա շոշափեցիք։ Հայաստանը ունի ալտերնատիվ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու նրան, ինչը որ հիմա իրականացնում են Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը Հայաստանի հետ, Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Այո, ունի Հայաստանի անդամությունը Եվրոմիության կազմում վերացնում է անհրաժեշտությունը Թուրքիայի նախապայմանները ընդունել։ Թուրքիան պարտավոր է լինելու սահմանը բացել։ Դա Եվրոմիության սահմանն է լինելու։ Պարզ է, չէ՞ դրամաբանությունը։ Ինչի թուրքերը սարսափում են, բացի ռուսներից, նաև թուրքերը եւ ադրբեջանցիները այդ ապրիլի 5-ի անցյալ տարվա հանդիպման ժամանակ ինչ մի հատ սարսափելի հայտարարություն արեցին, որ սա բաժանարար գիծ է լինելու տարածաշրջանում, բա այդ ո՞նց է լինելու Եվրոմիության սահմանը Հարավային Կովկասում բաժանարար գիծ։ Ումից է բաժան Թուրքիան մաքսային միության մեջ է Եվրոմիության հետ, չէ՞։ Այդ ո՞նց է բաժանարար գիծ լինելու։ Այսինքն ակնհայտ երևում էր սարսափը, եւ այդ սարսափը կապված էր հենց այդ բանի հետ, որ Հայաստանի Եվրոմիության կազմ մտնելու դեպքում Հայաստանը ազատվում է խնդրից թե Ադրբեջանի նախապայմանները ընդունելուց, թե Թուրքիայի նախապայմանները ընդունելուց։ Իրենց մոտ են առաջանում խնդիրներ հրաժարվել իրենց նախապայմաններից, որովհետև Ադրբեջանը առանց Եվրոմիության չի կարող, այդ Ռուսաստանի հետ իր կապերը հանցավոր բնույթ են կրում, բայց տնտեսական շահեր եւ այլն առաջանում են Եվրոմիության հետ համագործակցության տիրույթում, չէ՞։
Թուրքիայի Եվրոմիության հետ համագործակցության շնորհիվ։ Խոմ ինչ որ այլ հանելուկ չկա այդ Թուրքիայի տնտեսության հիմքում ինչը։ Թուրքիան ֆաբրիկանա Եվրոմիության։ Այսինքն ալտերնատիվ կա, մեր ժողովուրդը այդ ալտերնատիվը տեսնում է, քաղաքական տիրույթում ինչա կատարվում, 0։ Մարդիկ պատրաստ են, չէ, ովքեր ինչով են զբաղված, նոյեմբերի 9-ի կուսակցությունները մոբիլիզացնում են իրենց էլեկտորատը, պահում են բանը ինֆորմացիոն տիրույթը իրենց ազդեցության տակ եւ այլն, իրական մեծամասնությունը Հայաստանի գտնվում է ուրիշ հարթության մեջ։ Եվ մի հետաքրքիր ֆենոմեն, այսպես կոչված եվրոպական կուսակցությունները 0 աջակցություն ունեն։ Հանրային կարծիքը 60% կողմ են Եվրոմիության անդամակցելու, այդ Արման Բաբաջանյան, Տիգրան Խզմալյան, Արամ Սարգսյան իրար հետ միասին 2-3% հարցվածների օժանդակություն ունեն։ Ինչպես է դա ստացվում։ Շատ պարզ է պատասխանը, որովհետև թվարկածները բոլորը համագործակցում են Փաշինյանի հետ, չէ, այդ արտախորհրդարանական հարթակով եւ այլն։ Այսինքն իրենք էլ են նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության ածանցյալ ժողովուրդ այդպես է իրենց որակավորում։ Եվ դրա համար մարդիկ չեն կապում այդ կուսակցությունների հետ Հայաստանի եվրոպական ապագան եւ Հայաստանի արժանապատիվ խաղաղությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Եվ մենք ունենք Հայաստանում այդ իրավիճակը, որ ժողովուրդը ձևավորվել է արդեն բան ունի, դիրքորոշում ունի, քաղաքական համակարգը դրան համապատասխան չի, պատասխան հարցի ինչու դրան համապատասխան չի։ Այդ ինչա քաղաքական գործիչները այդքան միամիտ չեն տենում այդ 56%, 60% հետաքրքրվածներին։ Տենում են, չէ, բայց իրենց պետք չի այդ էլեկտորատը, էս ում որ թվարկում ենք։ Իսկ նրանք, ովքեր որ կարող են գլխավորել եւ բան, գտնվում են պրեսինգի տակ այսօր։ Շնորհակալություն պարոն Ղուկասյան հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ մենք զրուցում ենք հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։